Pane Matarsi, jestli se zase jak ještě ten talis, bude vytvím najv, kare vůzumem, jev najv vyrabizma mez knakvu harcin. Es pají do lůčám, prosím, tu genhata kaner unek, arčok, hedemaneri, het kapas, kanaka kanarmov, hateri armov, jev najv gumaraj narmov, hanai harabirak lůčám. Մենք այդ խնդիրը տարիների ընթացքում լավացնում ենք, թե նույնն է, թե ցանկալի արդյունք հնի չենք հասնում։ Կարծես ձևակերպեմ հարցս։ Բաց կմնա հարցը, նորից կանրադառնանք։ Օրինակ անցած տարվա նկատմամբ 7%-ի աճում ենք թե գումարային, թե քանակային ՀԴՄ-ների տպման, այսինքն այս տարի։ Չէ, հիմա անդառնում եմ, հիմա հերթով անդառնում եմ, 23 թվականին տպվել է մոտ 200 միլիարդով ավելի ՀԴՄ, քան գումարն եմ ասում 200 միլիարդ ավելի ՀԴՄ, քան 22 թվականին, ընդհանուր հաշվարկային փաստը թղթերը ոչ միայն ՀԴՄ-ն, իրար հետ 2 տրիլիոնով շուրջ ավել են, քան 22 թվականի շրջանառությունը հաշվարկային փաստը թղթերով։ Ընդհանուր ձեր հարցին պատասխանելու համար պետք է սպասենք փետրվար ամսին, երբ որ կհրապարակվի անվանական ՀՆԱ-ն, կտեսնենք տնտեսությունը որքան է աճել եւ որքան է հարկերը աճել։ Մեր գնահատականով այս տարի առնվազն մեր կանխատեսումն է սա, առնվազն 0.5%-ային կետով եւ ավելի հարկեր ՀՆԱ հարաբերակցությամբ բարելավում կունենա։ Հարկեր հնա հարաբերակության բարելավում դա շատ լավ է, եկե քնդրեմ, եթե հնարավոր է իհարկե չի տեխնիկապես կամ ձեր մեթոդոլոգիայով, բոլոր դեպքերում ասենք մի հատ հաշվարկ լինի, որ ՀԴՄ-ների նկատմամբ մեր քաղաքականությունը արդյոք տալիս է ցանկալի արդյունք, այն իմաստով, որ մենք կարող պատահի մենք մի օրգանք մեր երազանքի կետին, որ դա բացարձակ լինի, դա իհարկե չի լինի բացարձակ, բայց ինչքան հնարավոր է մոտիկ ունենք այն իրավիճակին, որ ընդհանրապես խախտում չլինի այդ բնագավառում, այսինքն մեր բանը աճում է, մեր քաղաքականությունը այդ իմաստով տալիս է արդյունք, թե նույնտեղում դոփում ենք, էլի։ Շնորհակալություն, պարոն Աղազյան, կարևոր հարց եք տալիս, իրականում վարքագծային ուսումնասիրություններ անում ենք, օրինակ գործունեության ոլորտներից մի քանիսը, որոնք որ եղել են խիստ վարչարության հսկողության ներքո, մենք արձանագրում ենք, որ ինքը որոշ դեպքերում կարճատև էֆեկտ է ունենում, այսինքն որտեղ որ խախտումը արձանագրվում է, դրան հաջորդող 10-15 օրվա ընթացքում էական կարգապահական բարելավում է իրական տեղի ունենում, բայց ավելի լայն, երբ որ ժամանակահատված ենք վերցնում, երամսյա կամ կես տարի հետ ենք նայում, արձանագրում ենք, որ վարկագծային փոփոխությունները ոչ բոլոր ոլորտներում ա, որ դեպի դրական են գնում, այստեղ մի շարք միջոցառումներ կան իրականացնելու, բացի վարչարական, սկսած սոցիալական գովազդներից, որը սկսել ենք արդեն իրականացնել, վերջացնելով նաև քեշբեքի համակարգի մասին մեր սկսած քննարկումները, որի շուրջ հիմա կենտրոնական բանկի հետ ակտիվ աշխատանքներ ենք տանում, որովհետև կա սեգմենտ, որտեղ անհրաժեշտ է քաղաքացու մասնակցությունը այս հսկողական միջոցառումներին, որպեսզի ձեր ասած իդեալականին մոտ իրավիճակը ունենք, վարչարությունը արդյունք տալիս է, բայց դա մեզ չի գոհացնի։ Շնորհակալություն, պարոն Բադեսյան, շատ կարևոր փոփոխություն են, մենք աշխատանքային քննարկում ենք ունեցել այս հարցի շուրջ։ Ես ուղղակի նախ ժամկետների երբ ա մտնում ուժի մեջ, որ վանից կցանկանա իմանալ, եւ ամենակարևորը, պեկը տեխնիկապես պատրաստ ա, սրան հագեցվածություն կա արդեն տեխնիկական։ 25 թվականի հունվարի 1-ից է ուժի մեջ մտնում, բոլոր 3 կետերը։ Հիմա ստուգեմ, որ սխալ չպատասխանեմ ձեր հարցին, անցում էին մեր դրույթներով։ Ենթաուրենսդրական ակտերը ընդունելու ժամկետը 26-ամսյա, որպեսզի այդ բոլոր տեխնիկական բաները ապահովենք, ընդհանուր օրենքը պաշտոնական հրապարակման օրվան հաջորդող 17 օրն է ուժի մեջ մտնում, բայց մինչև ենթաուրենսդրական ակտերը չընդունվեն, բնականաբար դա չենք կարող իրականացնել, դրա համար 6-ամսյա ժամկետ ենք սահմանել, որ ենթաուրենսդրական ակտերը ընդունենք եւ օրենքը ամբողջությամբ սկսի գործադրվել։
իս տեխնիկական միջոցներ մենք գնում ենք անում ոչ միայն հարկային, այլ նաև մաքսային ծառայողների համար տեսախցիկների ձեռբերման, արդեն մրցույթում հաղթող ունենք մի քանի փորձից հետո, եւ մատակարարումները այս տարի սկսվելու են շուտով, այսինքն բոլորը տեխնիկական։ Ես ճիշտ եմ հասկանում, որ եթե օրինակ 2 ամսի մեջ առաջինից երկրորդ ընթերցումը օրինակ ընդունվի, դրանից 6 ամիս պահանջվելու է ընդհանուրից դրական ակտի, այսինքն մոտավորապես աշնանը օրենքի ուժի մեջ է մտնելու ամբողջությամբ։ Այո,